համակարգը պիտի ուրեմն ժամանակ տալ նաև, որպեսզի մարդիկ ընտելանան, եւ սա շատ նորմալ գործընթաց է։ Տիկին Աբանեսյան, իսկ հաշվարկել եք ռիսկերը, որ հնարավոր է դեղերի արժեքը բարձրանա, ինչպես նաև շուկայում արդեն դեղատներից բացի անհատների միջոցով դեղերի վաճառք իրականացվի։ Բայց ինչու պիտի բարձրանա։ Ասեմ, որ էլեկտրոնային դեղատոմս դուրս գրելու համար դեղատունը որևէ ծախս չի իրականացնում, այլ հակառակը այն 8 դրամը միջինում, որ ծախսվում էր թուղթը տպելու վրա, այսօր այդ 8 դրամն էլ չի ծախսվում, այսինքն մենք ունենք ծախսերի կրճատում եւ ոչ թե ավելացում։ Իսկ շուկայում դեղերի հայտնվելը ինչպես է բացատրում հնարավորություն։ Բայց ինչու պիտի հայտնվեն, ինչ կապ ունի էլեկտրոնային դեղատոմսը դրա հետ։ Տեսեք, եթե պացիենտը ունի կարիք, դիմում է բժշկի, ստանում է խորհրդատվություն, ցուցում եւ դեղատոմս գնում է իր դեղը, գնում է, ինչու՞ն է խնդիրը։ Վիրահատության համար դիմում ենք բժիշկի, նույն ձևով էլ, դե դուք էլ եք ծանրահեղացնում, ես էլ ձեզ մյուս օրինակն եմ բերում։ Եթե մենք ունենք հիվանդություն, որի համար անհրաժեշտ է մեր խմբի դեղորայք, որը որ այս պահին ներառված է, ապա անհրաժեշտ է բժշկի խորհրդատվություն։ Եվ այդ նույն բժիշկը, այսօր մենք նաև հեշտացրել ենք հասանելիությունը, այսինքն անգամ համակարգչի առկայություն պետք չէ, այլ հեռախոսի հավելվածի միջոցով կարող է դուրս գրել դեղատոմս։ Տիկին նախարար, իսկ ցանկը կա, որոնք են դեղատոմսով, որոնք ոչ։ Իհարկե, միանշանակ, հրապարակված է ցանկը, մեր կայքում կարող եք տեսնել։ Նկատի ունեմ շատ անհրաժեշտ եւ հաճախ օգտագործվող դեղեր են։ Իհարկե, դրանք հաճախ օգտագործվում են, որտեղ օրինակ հակաբիոտիկներն են, բայց բոլոր են տարբեր։ Պարացետամոլը դրա մեջ չմտնում։ Չեն մտնում։ Խմբերը եւ ուրեմն ընդհանուր առմամբ ցանկը հրապարակված է։ Իսկ հակահամաճարակային իրավիճակը երբ։ Այս պահին բավական մեղմացել է իրավիճակը սրշումներով, մենք տեսնում ենք թե հիվանդացության եւ թե հոսպիտալացման նվազում, եւ ես երեկել ազգային ժողովի նշեցի, որ ընդհանուր առմամբ սեզոնային գրիպի վիրուսային, այսպես ծանր տարբերակների դեմ խորհուրդ եմ տալիս, որպեսզի աշնանը պատվաստվենք, որ ծանր հետևանքով հոսպիտալացումներ չունենանք։